Կույր աշխարհ հեռուստասերիալում վերջապես նոր ու հետաքրքիր բացահայտում է տեղի ունենում։ Այդան որոշում է մի ճիշտ բան անել։ Գոնե Անուշին պատմել ճշմարտությունը։ Նա գնում է Անուշի մոտ հյուրանոց եւ Անուշը մտածում է, թե Այդան եկել է հերթական անգամ արթարանալու այն բանի համար, որ նա այսքան տարի ապրել է Անիի հովանու ներքո եւ աշխատել նրա հետ միասին։ Այնինչ Այդան պարզաբանում է եւ ասում, որ ինքը եկել է, որպեսզի Անուշին ասի նրա երեխայի տեղը։ Անուշը ապշում է, որ Այդան գիտի ու լռել է, սակայն հիմա դա արդեն կարևոր չէ։ Կարևորն այն է, որ Այդան վերջապես որոշել է խոսել։ Այդան որոշում է Անուշին տանել աղջիկների մոտ, որտեղ նրանք այժմ բնակվում են։ Դուռը բացում է Դիանան, Այդան կանգնած է եւ հետո մոտենում է Անուշը։ Ռոզան ապշում է Անուշին տեսնելով Այդայի կողքին։ Սա փաստորեն նրանց երրորդ հանդիպումն է արդեն։ Սակայն եթե նախորդ երկու հանդիպումները եղել են պատահական, ապա այս անգամ ամեն բան նախապես կանխորոշված էր։ Այդան մտնում է տուն եւ Անուշին ու Ռոզային ծանոթացնում իրար որպես մայր եւ դուստր։ Ռոզան սկզբում ապշում է զարմանքից, որ նման զուգադիպություն է տեղի ունեցել եւ իրենք արդեն ծանոթ են։ Շոկի մեջ է, որ այսքան տարի անց նա գտել է իր մորը, սակայն ամեն բան այդքան էլ հեշտ չի լինելու։ Եթե նա ավետին չներեց, այնպես չէ, որ Անուշին միանգամից գրկաբաց է ընդունելու եւ ներելու։ Իսկ Անուշը հիմա անսահման երջանիկ է, որ վերջապես գտավ իր դստերը, եւ հիմա միակ բանը, որ կանի Անուշը, դա ավետից թաքցնելն է, որ Ռոզային գտել է ու նա իր դուստրն է։ Սակայն եթե նույնիսկ Անուշը խափի ավետին ու ասի, որ Ռոզան նրա դուստրը չէ, այլ միայն իրենն է, միևնույն է, ավետը արդեն չի հավատալու նրա խոսքերին, քանի որ հիշելու է, թե այս տարիների ընթացքում իր վհուկ կինը, Անի Դավիդովնան, որքան է փորձել դառնացնել խեղճ Ռոզայի կյանքը եւ ինչ խաղեր է խաղացել նրա գլխին։ Հենց դա էլ կլինի պատասխանը այն հարցի, թե ում երեխան է Ռոզան։ Էլենն ու Արամն էլ միասին գիշեր են անցկացնում, եւ Էլենը միանգամից զղջում է տեղի ունեցածի համար։ Հիմա նա կորցրել է իրեն, չգիտի թե ինչ է տեղի ունենալու։ Սակայն ինչպես օրեր առաջ բացառիկ կերպով հայտնել էինք մեր հետևորդներին, Արամը որոշում է, որ իրենք պետք է ամուսնանան ու հարսանիք անեն։ Եվ Արամը այդ մասին տեղեկացնում է Եվային։ Վերջինիս համար բնականաբար շոկային է լինում իմանալը, որ իր սիրելի տղամարդը ամուսնանում է, քանի որ նա մեծ հույսեր էր փայփայում Արամի հետ կապված։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ռոզան միանգամից կների Անուշին եւ նրա հետ ջերմ հարաբերություններ կհաստատի։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում եւ չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։